Չէիր հրապարակում այն փաստաթուղթը, որի մասին խոսում էր երեկ երրորդ նախագահը, որի մասին բազմաթիվ այլ մարդիկ խոսել են ու ասել են, որ արա, որ էդի հրապարակես, այլևս բանակցելու թեմա չի լինի։ Բա այդ խի հենց այդ պահին չարիր, այդ մեր ասելուց, այսինքն նախագահի ասելուց մեր եթերից հետո որոշեցիր անել։ Սա նույնն է, որ օրինակ երեկ նախագահը շատ ճիշտ նկատառում արեց, որ մինչև այսօր դուք չեք հրապարակել թիվը զոհված տղերքի։ Անունները գոնե չկա, թիվը չկա, արա։ Ու ձեր անամոթությունը նրան է հասել, որ դուք բան եք անում, պրետենզիա եք ներկայացնում, ամոթանք եք տալիս, երբեմն վիրավորանքներ մարդկանց, որոնք շեշտում են 5000 թիվը, ասում եք անամոթներ, ավելացնում եք թիվը, արա, դուք դա կունենայիք իրավունք անելու, եթե հրապարակեիք պաշտոնապես վստահելի հավաստի թիվ զոհերի, ու երբ որ ինչ-որ մեկը դրան ավելացներ, ասել էր, չեք ամաչում, խի թիվ ավելացնում։ Արա, եթե չեք ասում թիվը, ձեր ձեռն է, արա, դուք եք իշխանություն արդեն 7.5 տարի, մինչև այսօր չեք հրապարակում թիվը, բայց ոնց էլա, որ օրինակ այդ ակնարկին նույն ձև չեք անդրադառնում։